Բարև ձեզ, հայեր ջան։ Գիտեք ինչ եմ նկատել։ Կան ծնողներ, հիմա խոսքս հայրիկների մասին է, ովքեր բարձրաձայնում են, որ հանուն իրանց երեխաների իրանց կյանքը կտան։ Բայց չգիտես ինչու, շատ քչերն են, որ կարող են ասել, հանուն իրենց երեխայի իրենք թարգել են ծխել, որպեսզի օրինակ ծառայեն իրանց երեխաներին։ Շատ քչերն են, որ կարող են պարծենալ, որ հանուն իրանց երեխայի հանգստության իրենց ընտանիքում թարգել են խմելը։ Շատ քիչ ծնողներ կան, որոնք սկսել են զբաղվել սպորտով հանուն իրենց երեխաների, որպեսզի նույնպես օրինակ ծառայեն, որ երկար, երկար տարիներ լինեն իրանց երեխաների կյանքում։ Ուզում եմ հասկանալ, ի՞նչն է ձեզ խանգարում։ Այսքանը։